ձերքդ այդ ընդ չի աշխատում։ Մի այնակ է սապտում Գևոր ցնցուները մեն ունեն այդպես։ Ահա։ Տան գործերն էլ սախին վրենա ես եմ մենակամ։ Ոչ մեկ չի օգնում։ Գևոր իսկ ինչքան թոշակ է ստանում։ 16000 որ թոշակ ստանն էլ չէ։ 11000 է տիրոշն եմ տալի, որ ինձ օգնի այդպես նիսյան։ Որ օրեկան քո հացը տրամադրեն, որ դու ուտես։ Ահա 5000 էլ տենց բանի լուսի եմ տալի, թոշակից բաղում եմ բանկոմատով։ Այդ այն։ Հիմա դու լույս ունես, միացրել են լույսը։ Այն անգամ 5000 դրամ ճարեցի ու դրեցի արեցի։ Օրինակ կուզենայի միած սարք ունենայի, տելևիզորի, տելևիզորն ունեմ, խոլն ունեմ էլ ես։ Սարկնայ որ կինո էլ դես նայ։ Սարկ չունես։ Հեռուստացույցը չի աշխատում։ Հեռուստացույցը աշխատում է։ Հա, սարկը չկա։ Հա, սարկը չկա, որ դու դնես ու ես որ փարոս չեմ ստանում, ինձ էլ չէ։ Իսկ ցնցումները հաջախակի են լինում։ Որ գալիս են ցնցումները, ես ասում եմ նել չէ։ Ահա։ Բայց որ ուշաթափում չեմ ասում։ Ինչ հաջախականությամբ ցնցումներ օրվա մեջ, շաբաթվա մեջ ո՞նց է դա։ Բախտը գիտի, կարող եմ մի խոսքի մի 10-որ չունենամ, կարող հաջորդ օր ունենամ, տենց է, ես չգիտեմ։ Լվացքը, հացը, ամեն ինչը դու ես ասում։ Լվացքը ես այդքան չեմ անում։ Որտեղ կարող պատան։ Սաղջի։ Իսկ հացը ով ասա պատրաստում քեզ։ Որ կարտոլ եմ ուզում մաքրում եք իրաց մաս, մաքրում տաքս։ Ահա։ Մնացածը դու եփում ես։ Իրանք էլ որ ինչ թխում են բեն տաքս։ Դուք մշտապես օգնում եք իր կողքին եկել են ամը։ Այո, ինքը հիվան տղայա, մա հերչունի, մերչունի, մա հացը լինել է։ Քուրիկները 3 ամսին 4 ամիս 1 մի հատ չեն գալիս, չեն կարում, կիսուրատերի։ Սոված սարավամնում, նեղվում է, մի ամանճաշ լցնում եմ, ամեն հնարավորությաս մեր մեղկա, ինչ անեմ, եթի մեր էխայա, հիվանդ էրեխայա, աստվածտով մեզ էլ մեր դեմը բերի։ Անթատ ընգնում է, տո Փալաքյաններով ժամեր ուզում, քան մի օր սաղոր ամբողջ օր ընգել էր Փալաքյանի արանքը, մարդ չկար, որ անեմ իրար։ Հա, հարևաններն են միանից ընկել են արանքները, չէր կարում մնում։ Պրիստուպը բռնած ընկել է Փալաքյանի վրեն, գլուխը տվել։ Զանգել է Կեմինի, միջև գալը սկորն, 3 անգամ սկորն եկել է, նա էր որտեմ ավելի վատ է էլի, ինքը որ հուզվում է, ներվային է տանում, պրիստուպները իր ամոց շուշուտ է, մենք զգացել ենք։ Այսինքն եթե ինքը հանգիստ լինի, ինքը ասենք ապահովված լինի ամեն բանով, հանգիստ լինի։ Որ ինքը հանգիստ լինի, դու ասում ես հացը չկա, դու ասում ես լույսը սարքը չկա, տելևիզոր չունի, այդ որ փոխել են չի կարում առնի, ինքն էլ ինչ է ստանում, 16000 թոշակ է ստանում, ստա ոչ նպաստ են տալիս, որ դա եթե մի երեխա է, երրորդ կարգի է, մարդ չկա, որ իրան տանի, երկրորդ կարգը անի, ինքը նորմալ թոշակ ստանա, գոնե իրան հացը ջուրը ժամանակին ունեն է ինքը առնի ուտի, էլի ոչինչի, բայց 16 մանետը ինքը ինչ անե, հոսանքի փող տա, 16000 հոսանքի փող է, այս մարդը սարմ է տանում մեջին, այդ եկա մենակ, ոչ պիտի անե ինքը։ Հարևանն էլ ասենք մի բան էլ է, շատերը ասենք ես եմ մեղքներս գալիս, այն հարցնալ, թեվը չի կարում մի բան սարքի, ուզում ա կարտոշկան կլպի, ժարի տա սիրտը ուզում ա, ես եմ անում, ես հարցը անում, կանչում ա, ես եմ տնից կլպում, բերում, ես ժարի տեմ բան տանում, ասեմ մեղքա, կարող հոսցուպ ասի, կուտես, որ դե ինչ կա իմի տունը, ասի տակ-տակ ճաշա նորի պատ, մի ամ ասի գեր մեղկա, շատ վաղ սովածանիմ ընգնում է ուժե բանչունի, էպողջունի, տնողջունի, իրա, են վիճակի ձերը տերև, մի նկար է նրան, նա ինչի նպաս չեն տալիս, օրինակ, ինչի երկրորդ կարգ չեն տալիս, գոնե այդ մարդը։ Իմ մաման էլ որ կար, Նել ջան, սենց են իմ անում, 50000 մից կցեմ երկրորդ։ Դե մի այդ ժամանակ մեր կա, մեր լավ վատն այ, մեր էփ, մեր տնը, մեր ուտոցնը, մեր։ Հիմա հեսա քանի տարի է մերը չկա, հերը չկա, ինքը մենակ է շորտ պատի մեջ, վատանում է ընգնում աստը, մեկ-մեկ որ չի երևում, զանգը մեկ քվոր ասում ենք, մի գուծ են գելատոնը գլուխը տվել է մի տեղին, անթատ իրան պրիստուպը կա հետը, իտի ադնարինը։ Հեղել է որ սովատը սեղել Գևոր։ Որ վատնում չեմ ուզգում սովատը։ Եղել է, որ առավոտից իրիկում բան չեղել, ուտելու դու վատացել ես։ Հա,
Շա տուտել ու սոված է, սաղոր չի բանան, չի գիտեմ։ Այսօր ինչ ես կերեք եմ որիք։ Այսօր կարդա սարակ երատ, որ տեղ սխնդի։ Եմա նիսի արնդը տալիս այլ է, խանությում կիչ վեր ինչ ուզում Եվորդյար, ինչ ունես, լծից դրում, մակարոն եղեն, բրինց, տեսնենք ինչ ունի, Եվորդյար։ Սի մակարոն, այս նիչ, այս ոգեր են եմ պրծելը, այս ատիս մատից ասենք բանանը։